ամենակարևոր եւ օգտակար մթերքները, որ ես օգտագործում եմ իմ ընտանիքի առօրյա ռացիոնում, լինելով սննդի եւ քաշի էքսպերտ։ Առաջին՝ ավոկադո, այն իր մեջ պարունակում է օգտակար յուղ։ Երկրորդ՝ հատապտուղներ, նրանք իրենց մեջ պարունակում են ցածր կալորիականություն։ Կանաչ գույնի բանջարեղենները, նրանք հարուստ են վիտամիններով, առավել ևս վիտամին B-ով եւ իրենց մեջ պարունակում են մեծ քանակությամբ բջջանյութ։ Կվարկ կամ տվարոգ, իր մեջ պարունակելով սպիտակուցի մեծ քանակություն, այն եւս իմ ռացիոնում մեծ տեղ է զբաղեցնում։ Զեյթունի կամ ավոկադոյի յուղ, այն եւս իմ օրվա ռացիոնում մշտապես կիրառություն ունի։ Մաքուր շոկոլադ 75%-ից բարձր։ Նրանք եւս ուրախության հորմոնի նյութափոխանակության համար շատ կարևոր դեր եւ նշանակություն ունեն։ Հացաբուլկեղեն ամբողջական ալյուրի, հաւկիթ։ Կաթնամթերքներ ցածր յուղայնությամբ։ Դե ինչ, հուսով եմ, որ հետաքրքիր էր եւ ուսուցանող։ Քեզ միայն մնում է տարածել, բաժանորդագրվել, իսկ եթե ցանկանում ես նիհարել ինձ հետ, դիր պլյուս անցիր անվճար կոնսուլտացիա։